Pariyerego sirli herostatizoner anus apochaparyan aysorva im zrutsagitsnernen haytni hrabaragakhosner yev hetazodogh lrakrorner jurnalistner digin Asi Asadryan yev baron Voskan Mkhitaryan. Uremen ays orerun inchpes shaderes aganades klank hayreni nerkhakakan gyank hghi e pazmativ zarkatsumnerov. Եվ այդ զարգացումներու շարքին է վերջերս դեղի ունեցած այդ զեղ հարսնիքի իրողությունը, որ պազմաթիվ հայրենագիցներու և հայրենիքի մեջ, եվս մուրքի դարասին, արդարասի օրեն փողոքի ցայներու պարսացման պատճար դարձավ։ Այնպես որ Bidara çargeyi vur, miyasin zanotanan kedevyal desanütin. Pacarı, himnakan davacanı, men bolor sen gör zinvor nerin togelek menak. İskinçe en versin zinada tarkum çel. İnçe en parta vurvatsel, hoca vay zinvor nere men çırca pakman vıtan gita geyin. Yekor Stepan Akert artın paşpan uççune, kani vur zinvorakan nere götürmeyin, himnakan araşna götürmeyin. Ուր էին կամավորականները, ուր էին մնացած մեր աշխարհազորը, ուր էին իմ հայեցի և Ստեփանակերտցիները, որոնք այսօր փնտրում են դավաճանը։ Չկա Ստեփանակերտը պահող, կային այո մի քանի տասնյակ կամ ընդհանուր 1-200 օր։ 6000-ից ավել գործի մեր դրանով պիտի դիմակայելի։ Իսկ Ստեփանակերտը գրավելուց հետո ընդհանուր մի քանի կիլոմետր շրջապատում էին մեր ամբողջ գործը։ 10-20 տարեկաներին, որոնք գտնում են մարդուն մի կարմի շուկայում, և այդպես գալիս, հարցրեց զինվորականներին, ով է իրենց դավաճանել, դավաճանել ենք ազգովի, օգնություն ցուցաբերել են, դող ենք բոլորիցը, դավաճանել ենք, որովհետև 18-20 տարեկաներով հնարավոր չէր կռվել 6-7-8 պետության դեմ, այո կռվել են հիմնականում 18-20 տարեկաներ. Խոնարհում են զովածների արժեքը։ Ասմա Ծառուկյան ասեց սովա լինելու, հիմա տեսնում եք սով չի, այդ է ցավը տանեմ, սովը ոնց է լինեն, ժողովրդ այսօրվա ձեր վիճակը ոնց է, եթե իմ ժողովրդի վիճակը վատ է, իմ երեխաների վիճակը չի կարա լավ լինի։ Հայաստանի միլիարդատերեր, միլիոններ ունեք, ամեն մեկը գոնե մի զինվորի համար մի պրոտեզավորման հարց լուծեք։ Մեկ այդ ձեր միլիոնների մեջ էտի չի երևալու, մի քիչ մարդ հեղեք, արա, սոված չեք մնա, այդ տղերքը համել ձեր համար են ինվալիդ դարել։ Միլիարդներ ունեք, զինվորի պրոտեզավորման հարցը լուծելի ինչ ա ձեր համար, որ մատներդ մատին չեք տալիս։ Արա, ես ուզում եմ ընդամենը հասկանաք, որ կապ չունի հարուստի տղայա թե աղքատի, սաղս հայ ենք։ Հայաստանի միլիարդատերեր, դուք կարաք հենց հիմա զինվորների պրոտեզավորման հարցը լուծեք, մնացածը թողում եմ ձեր խղճին, ժողովուրդյան տարածեք ես վիդյոն, թո միլիարդատերերը տենան։ Ուզում եմ Գագոյին հիշեցնեմ երկրաշարժը Հայաստանի։ Երբ որ երկրաշարժը եղավ, Գյումրին մեկ տարի սարսափելի սուքի մեջ էր, մինչև որ Լորիս Ճգնավորյանը եկավ, ժողովրդին ստիպեց թեկուս խալաթով թևերները վերև բարձրացնել, սկահան արեց ժողովրդին։ Մեկ տարի հետո նորից, եթե որիցե մեկի տունը մի փոքր ամուսնության կամ ինչ-որ մի բանի արարողություն էր լինում, գնում էին զոհվածների տները, խաթրն էին առնում ժողովրդի լեզվով ասած, որպեսզի նրանք թույլ տան իրենց տունը փոքր ուրախությունը անցկացնելու։ Գագո, քո տղայի հարսանիքով դու բարոյական մեծ հարված տվեցիր ամբողջ Հայաստանի հայերին, դու հաշվի չարար գերիների կարգավիճակը, ԴՆԹ-ի սպասող ծնողներին, վիրավորներին, հաշմանդամներին, որոնք այսօր ոչ մի հույսի շող չեն տեսնում, չունեն ոտք, ձեռ, միայն սփոփում են, որ ողջ են մնացել, և նրանք այդքանը տեսան և անցնում են դրա միջով, որ չափավոր դեբիլ տղատ նվերը, որի անունը պետք է դնե իր փորձանք, այո, ես ցավ չեմ ապրի այդ տղային վիրավորելու համար, որտեղ նրա հայրը դու ես։
Նա այսօր ապրում է մեր զոհված զինվորների հաշվին, ինչպես նաև շատերս։ Այդքան անտեսելով, մոռանալով քո խաղը, սահման գնալու ժամանակ, որը վերջացավ ձեր անզգակ կուսակցության հետ կազինո և Խոսրովի անտար գնալը, դու արեցիր դարի հարսանիքը։ Դու տղա ունենալու համար Սուրբ Հովանես գնացիր ոտքով։ Այսօր քո տղային հարսին ուղարկում ես եկեղեցի ինքնաթիռով, գիտես դա Աստված ընդունելու է։ Այսինքն, քեզ համար ինչ Աստված, հակառակ քո սարքած եկեղեցիներին, որը ապահով վայր էր քո բռնաբարության համար եւ այն էլ խմբակային, գիտես Բերդում ինչպես են վերաբերվում նմաներիդ հետ, վստահ եմ դրա միջով ես անցել։ Ուր էի շտապում այդ հարսանիքը անելու ժամանակ։ Տղատ հազիվ 21 տարեկան էր, թե վախեն մեր նայել բռնաբարություն աներ։ Իհարկե, պտուղը ծառից հեռու չինգն է։ Հետո ինչ, պատժվելու էր։ Իհարկե ոչ, որնա մինուճար զավակին սպանել տալու ցել չպատժվեց։ Ինչպես ասում են, դու պրոբլեմ չունես, Գագո, փող ունես, անհամար, մեզանից թալանած գողացած փողեր, աշխարը քոնն է, խղճուկ պլեբեյ։ Բա դահոլ խփող երեխաներին ժամերով կանգնեցրել էիր, ինչու նրանց մի բաժակ ջուր կամ մի կտոր հաճ տվեցիր։ Այդ դահոլները ինչ էիր ուզում ասեիր դրանով, թմկաբերդի առումն էիր ավետում, կանգնեցրել էիր սպիտակ քարի վրա սպիտակ արցաներ, դրանք էլ էին տղամարդ կոչվելու, եթե նրանց երեխաները պետք է ասեին, որ նրանց հայրը գործ էին գնացել։ Հակառակ հո ծախսերին, աշխարհաճանաչ օտար երկրներից բերած երկիչներին, դու հետևում էիր քո տղայի տրամադրությանը, տղատ քայլող մումիա էր, հարսդ արցանացած շարժվող տիկնին։ Տեսես այդ աղջկա տերը այդ տղայի ինչին էր աղջիկ տալիս։ Աղջիկ ջան, զգույշ եղիր, դեռ փող ամեն ինչ չի, միտեղ սրտովը չգնաս, կարող է քեզ էլ սպանի, սովոր ձեռք է, արդեն դժվար առաջինն է, բայց նվերի մոտ հեշտ ստացվեց, չէ՞ որ նա սովոր է սադիզմին։ Գագոն իր առուցներին էշերով է կերակրում, դրանից գերբնական հաճույք ստանալով, նող կանք, անդրադառնա մարդկային և կնոջ դեմքը կորցրած Ագրավ Նարա Զորաբյանին և անդրադառնա Իվետա Տոնոյանին։ Ասեմ, որ Իվետա Տոնոյանի ամուսինը Ալֆոնս է, նա սովոր է ապրել կնոջ փողերով, և այսօր Իվետան կորցրած իր դեմքը, նաև Նարան։ Գագո, լփորձի նրանց փող չտալ, տեսնեմ ինչի է նմանվելու այդ ամենը, որևիցե մեկը քեզ մարդու տեղ դնելու է, թե չէ։ Եվ նրանց հետ մեկտեղ Գևորիկը Կոբրան Պետրոսյանը, գորտի վերացված Մելքումյանը, կատարյալ այդ Փեզևանք, այդ Փարիսեցին, այդ Սրիկան, ինչու եք հիմա լռում, դե խոսեք, թե տակներդ կեղտոտ է, էլ ինչու չեք հաչում, լափամաները դլիկն է, թե դոդի տղայի հարսանիքն էր ձեզ համար սուգ, թե խոսացեք, թե ժողովրդի վախից ու ամոթից լռել եք։ Գագո, հրավառությունը մեկ ժամ տևող ինչի համար էր, աչկա լուսանք էիր տալիս սկի մեջ կորած ժողովրդին, թե տղան հաղթանակած, թեկուզ մի ոտքը պակաս պատերազմից էր եկել։ Գագո, դու մի ճանապարհ ունես ապաշխարելու, ինչպես հեղնար աղբյուրի մեջ Վարուսը ասեց. Ես Բոբիկ Ոդերով կերտամ Երուսաղեմ, իմ ու հեղնարի համար մեղքերի քավություն կխնդրեմ։ Իսկ դու Ոտաբոբիկ պետք է գնաս Եռաբլուր, չոքեչոք դոշերիդ խփելով, բոլոր զոհերի թմբիների առջև ներողություն խնդրես, որ ծնկներդ այրուն օտվեն, դոշերիցդ նույնպես այրուն հոսի, որ զգաս ցավի արժեքը։ Խոսքս ուզում եմ հղել զինվորական դատախազին, զինկոմիսարատին, պատկան մարմիներին և ինչու չէ, նաև վարչապետին, ինչու երիտասարդը բանակում չի, գուցե միտեղ ձևավոր տեղավորվել է ձևի համար, ինչու այդ բոլորը անտարբերության և անուշադրության է մատնված, մինչև պետք է փող ունեցողը այդտեղ լինի արենայի սկզբում և այն ինչ որ ցանկանա, օրենք արտնացիր, մինչև երբ պետք է քնած մնաս, մի արժանացիր ժողովրդի անեցքին։ Գագո, շատ գագոներ, որոնց մեջ մտնեն Սերժ, Սաշիկ, Ռոբ, Լևոներ, գիտեք չեք պատասխանելու, վախեցեք կյանքի բումերանգից, սա վստահ հիշեք, անդրադառնամ հայ երկիչներին, ձեզանից ոչ մեկը այրունով ողված փողերի կարիքը չունեիք, չպետք է սկի մեջ կորած երկրի ոմն մոլագարի ուրախությանը մասնակցեիք, ձեզ հարիր չէր։ Դիգին Ասադրյան,
Ձեր վրթովմունքը հարազատ է, նկատի ունենալով, որ դուք հայրենի երգի մեջ ծնած մեծած եք և բոլորը լավ կճանաչեք։ Այստեղը փարոյական սկզբունքի խախտում մգա։ Երգիրը սուքի մեջ է, անգասկաց։ Դագավին քերիներ ունինք, դագավին հաշմանդամներ կան հիվանդանոցներում մեջ, որոնք գարիք ունին մեզմե յուրականչյուրին ամենը փոքրիկ լումային։ Դագավին կան մոխրացած հերոսներ, որոնց աջունները թիազուննումով չգրցան դագավին, ասել թե որու կպատկանին այդ մոխիրները կամ ոսկորները։ Այս ցավին մեջ, եթե մարդ արարածը, չեմ խոսիր միայն հայը, մարդ արարածը գրնա այնպիսի հարսանիք մնել, շլացնելու համար այդ անգախ դնդեսության մեջ ապրող ժողովուրդը, այդ անհատին ես որպես հայ մարդ ըսելիք այլևս չունիմ։ Դժբախտաբար մարդիկ այսօր իրենց խղճին վրա քար դրած են, և որովհետև քար դրած են, չեն տեսնել ամբողջական պատկերը։ Այո, ձեր ցասումը արդար է, կարելի չէ սուքի այս օրերուն նմանօրինակ զեղ հարսանիք կատարել, հանուն ինչի, և այդ տրամները շատ արդար, քեղեցիկ, ժշկրիտ նպատակի կրնային ծառայել։ Գցավինք, միայն այդքան կրնանք ասել։ Ինչպես երիտասարդը ասեց, հազարավոր պրոտեզավորման կարիք ունեցող երիտասարդներ ունենք, որոնք ձեռք ու ոտք են կորցրել հենց Գագոյի տղայի պատճառով, մեր բոլորիս պատճառով, իրենց կյանքն են տվել, նրանք անհաղորդ են այդ բոլորին։ Եվ միևնույն ժամանակ Գագոն չի մտածում, որ ավելի շուտ օրինքը պետք է մտածեր, եթե ժամանակին Գագոները կանգնեին պատժի առաջ, սնանկացնեին նրանց ձեռքների ամեն ինչը վերցնեին, այսօր այդ խտրականությունը, այդ բազմաշերտությունը բնավ չէր երևա, և բանակն էլ ողորկ վիճակում չէր լինի, ինչ առաջ որ մենք կանգնեցինք, և դա եղավ ներքին թշնամու սրտով, դեռ արտաքինի մասին չեմ խոսում, բայց ներքին թշնամու սրտով եղավ։ Զորավար Քարեքին նշտեհը ինչպես ասած է, մենք խնդիր չունենք, որ աշխարի մեջ թուրքեր կան, այլ խնդիր ունենք, որ թրքանման հայեր կան, և այս թրքանման հայերը այս օրերուն մեր ժողովրդին, հայոց ազգին գգողոպտեն ամեն ուրեք, և այս Գագոները, Դոդի Գագոները, Սերժ Սարգսյանները, Ռոբերտ Քոչարյանները և իրենց թուլաները, և Հայաստանի մեջ, և Սպյուրքի տարածքին, և Արցախի մեջ քոյություն ունին, որովհետև անբաժելի կմնան, և իրենց նորերը սերնդափոխում կիրականացնեն, նորերը կպատրաստեն, որպես պատուհաս մեր ազգի գլխին, որովհետև իրենք անբաժելի են, ուր մնաց բռնականցման մասին օրենքի գիրառումը, ինչու համար վարչապետ Նիկոլ Փաշինյանի կառավարությունը չի կորզատրել բռնականցման մասին Աբուրինի յուրացումներու բռնականցման մասին օրենքը իր ամբողջ դրամատությամբ, այնպես որ մենք բարդավոր չենք այսպիսի հետևանքներուն արժանանալ որպես ազգ, մենք բարդավոր չենք ծերնածալ մնալ, երբ մեր ժողովուրդը գգողոպտվի և պաշտպանության նախարարության առնչությամբ, և զինվորներու 18-ամյա, 20-ամյա զինվորներու առնչությամբ, և ամբողջ մեր հայրենիքի սոցիալ համագարքի փլուզման քնով, այնպես որ մենք ժամանակ չունինք, մենք ժամացույցին մրցումի ելազենք, և պետք է ռոպե առաջ Աբրունի յուրացումներու մասին բռնականցման օրենքի գիրառումը իրականացվի անհապաղ։ Բոլորը շոշափում են գերիների հարցը, պետականորեն ինչ է կատարվում, համարյա թե դա չի խոսվում, բայց ես կուզեի դիմել Գարեգին չկաթողիկոսին, հնդկական հողաթապիկները հագիտ պալատը տես վայելու, օգտագործիր քո սքեմը, օգտագործիր քո դերը, անգամ Հռոմի պապը խառնվել է Հայաստանի գերիների համար,
դու ձևի պարագայ նման, մկան նման ծակն ես մտել։ Չես մտածում, ինքդ էլ խառնվես այդ հարցին, թե դա Ռոբերտի ազատությունը չէ, որ դու վազելով կարողանայիր այդ հարցը լուծելու։ Բորենի ես դու, վարազ, վարազ ես դու։ Եվ չգիտեմ ժամանակ ինչպես քեզ գտնութագրի, բայց ես բար չեմ գտնում քեզ գտնութագրելու։ Հայաստանի բարաստանը աղքատ է քո նման հրեշին գտնութագրելու։ Վարչապետ Նիկոլ Փաշինյան վերջերս բավականին փոխանցակալից եւ քաչությամբ լի ելույթ ունեցավ ասկայն ժողովեն ներս։ Ձանոթանանք իր ելույթի այդ կարևոր հատվածին։ Երբ որ ամբողջ հայ ժողովրդին ներշնչվել է, որ գիտեք ինչ, մենք պետք է հրաժարվենք մեր բոլոր իրավունքներից, մենք պետք է հրաժարվենք արցախյան շարժման բոլոր արդյունքներից, շրջանառության մեջ է դրվել ամենաանհեթեթ թեզը, որ կարելի էր դնել, ամենավատ բանակցությունները ավելի լավ են, քան ամենալավ պատերազմը, ավելի մեծ անհետեդություն դժվար էր հորինել, որ ամենավատ բանակցությունները բերում են ամենավատ պատերազմի։ Էլ չեմ ասում, որ հենց Ռոբերտ Քոչարյանի ժամանակներում, 97-98 թվականներին, ոչ միայն հույս են տվել Ադրբեջանին, որ Ադրբեջանը կհասնի իր նպատակին, այլև երաշխիք են տվել, եւ այդ երաշխիքը Ղարաբաղը բանակցային գործընթացից դուրս թողելն էր։ Հիմա Լևոն Տեր-Պետրոսյանն ու Ռոբերտ Քոչարյանը, հիմա չգիտեմ վիճում են թե չեն վիճում, բայց մի երկու տարի առաջ վիճում էին, ով է իրանցից դուրս թողել։ Բայց առանց Ղարաբաղի բանակցությունների գնալը երաշխիք է եղել Ադրբեջանին, որ նրանք հույս եւ երաշխիք, որ նրանք պիտի հասնեն իրենց նպատակին։ Ինչ պիտի անեին, այո, ինչ մենք փորձեցինք անել 2019 թվականին, ասելով, որ մենք առանց Ղարաբաղի չենք պատկերացնում բանակցություն եւ հարցի լուծում, իրենք պետք է անեին 97-98 թվականին, որտեղ այն ժամանակ Ադրբեջանը պատրաստ չէր եւ չէր կարող ռազմական լուծում տալ խնդրին։ Եվ մենք ոչ միայն մեզ չենք խափի, թե մենք բանակցություններով խնդիր ենք լուծում, այլև Ադրբեջանին զուգահեռ կպատրաստվեինք պատերազմի, եւ ոչ թե զինվորի հացը գողանալով Բադեն-Բադեններում, Եվրոպաներում, Փարիզներում դղյակ կառնեինք։ Ռոբերտ Քոչարյանը ասում է, եթե վարչապետը լիներ թուրքական գործակալ, կաներ այն ամենը, ինչ արվել է։ Եթե Ռոբերտ Քոչարյանը լիներ թուրքական գործակալ եւ 97-98 թվականներին, եթե Հայաստանը ղեկավարեին թուրքական գործակալներ, ամենամեծ ծառայությունը, որ նրանք կարող էին մատուցել Ադրբեջանին, Ղարաբաղը բանակցային գործընթացից դուրս թողելն է, երաշխիք տալով, որ նրանք ներքուստ Ղարաբաղը համարում են Ադրբեջանի մաս։ Եթե Ռոբերտ Քոչարյանը լիներ թուրքական գործակալ, այո, նրա օրոք Հայաստանի խորհրդանում կգնդակահարեին Վազգեն Սարգսյանին եւ Կարեն Դեմիրճյանին, որովհետեւ ում եթե ոչ թուրքական գործակալի օրոք կարող էր գործակալների օրոք, եթե ազգային անվտանգության ծառայությունը 1999 թվականին ղեկավարվեր թուրքական գործակալի կողմից, այո, կգնդակահարեին խորհրդարանում Հայաստանի Արցախյան հաղթանակի հեղինակին եւ Հայաստանը արդյունաբերական երկիր դարձրած առաջնորդին։ Այո, դա կարող էր տեղի ունենալ մի պայմաններում, եթե նրանց անվտանգությունը ապահովված լիներ թուրքական գործակալների կողմից։ Փաշինյան, համաձայն ենք ձեզ հետ, եթե այդքանը գիտեինք, մենք բոլորս գիտեինք, դուք առավել ևս գիտեիք, ինչու միջև հիմա ոչ մեկը չպատժվեց, ոչ մի սպանություն չբացահայտվեց, ոչ մի օրեգաղ չպատժվեց, թավիշդ իշխեց բոլորին, թավիշդ հոգնեցրեց բոլորին, օրեր առաջ երկաթգիծը բացվեց, կարծեմ Գյումրիում, որը կոչվեց Ղանդիլյանի անունով։ Ինձ հետաքրիր է, Լևոն Տեր-Պետրոսյան ամոթից գետինը չմտավ, որ այդ բացման ժամանակ կանգնած էր Ղանդիլյանի պատկառելի տղան։ Ինչ սպանություններ եղան, ես մի օր կխոսեմ այդ մասին, եւ ոչ մի սպանություն չբացահայտվեց, եւ այսօրվա օրիգարխները այդ հավիշի շնորհիվ, այդ դրության շնորհիվ մարսեցին ամեն ինչը։ Դխուր իրողություն այդ է,
որ մենք ըսկուտեղի վրա հրամ ցուցած ենք Արցախը մեր թշնամին։ Եթե մենք դեր չգանքնենք Արցախին, ով դեր պիտի գանքնի։ Հետևաբար նախորդ իշխանությունները օրոք երբ կհայտարարվի, որ Արցախը Ադրբեջանի ընդհանուր սահմաններում մեջ գինա, հետևաբար մենք արդեն Արցախը ձախած կլանք։ Այս բարոյախոսություններեն դուրս ելնենք։ Այսօր իրողության առջև կգանքնինք։ Ինչ պիտի ընենք, ինչ սորվեցանք մեր սխալներեն և ինչ պիտի լա մեր հաջորդ քայլը, որպեսի վերակրավենք այն ինչ որ գործընծուցինք, որովհետև անոնք մեր թարավոր հողերն են և ոչ Ադրբեջանի։ Այն ինչ որ 44-օրյա աղետալի քաղաքական պատերազմի ժամանակ մենք գործունցինք, հազարավոր երդասարդ զինվորներու կյանքեր, բազմահազար հաշմանդամներ և հողադարածներ, բաբենական հողեր, դա երկար շարքի մեկ հատվածն է, որովհետև Հայաստանի այսպես կոչված վերանգախացում են միջև հիմա, մեր ժողովուրդը բազմաթիվ ճակատներու վրա գորուսներու ենթարկված է, ներքին թշնամիներու կողմէ, ներքին թավաճաններու կողմէ, քողապետականներու կողմէ, սկսած Լևոն Դերբեյոսյանը միջև Ռոբերտ Քոչարյան, միջև Սերժ Սարգսյան և միջև հիմա Փաշինյանի օրովալ նախկին օլիգարխները գշարունակեն թալանել և գողոպտել մեր ժողովրդին հայրենիքի մեջ ևս փրկի մեջ։ Այնպես որ մեր առաջադրանքն է, որ Նիկոլ Փաշինյանի կառավարությունը ամեն քնով, իքին ամեն ժողովության կյանքի գոչ է ասկային ճշմարության հանձնաժողովը, որպեսզի այդ հանձնաժողովը իր անաչառությամբ, իր անկախ ստատուսով անպայման հետազոտե անցնող երեք, ինչու՞ չէ, 4 ռեժիմները, սկսած Լևոն Դերբեյոսյանեն 1991-98-ը, Քոչարյանեն 98-ը, 2008-ը, Սարգսյանեն 2008-ը, 2018-ը և միջև հիմակվա Փաշինյանի ռեժիմը, որպեսի մեր թալանչիներուն և մեր ժողովրդին և պետականության կործած բոլոր սխալները ճյուրին երեսքան ուղվին, որպեսի մենք ճանապարհը հարթենք վաղվան հզոր Հայաստանին։ Եթե մենք այս բարդականությունը չիրականացնենք, ապա ուրեմն բարոյական իրավունք չենք ունենար ասելու հզոր Հայաստան, երջանկություն հայասերներուն, իթշպախտություն հակահայերուն։ Հիմա անցնենք հաջորդ դեսանյութին։ Մենք այս ընտրություններում սխալվելու իրավունք չունենք, սա մեր վերջին շանսն է։ Ռուզաննա Մարկարյան. Ժողովուրդ ջան, եթե ուզում եք ունենալ մեր երազած օրենքի երկիր Հայաստան ու մեր երեխաները ապրեն ազատ անկախ կառուցողական երկրում, մենք պետք է ազգային ժողովում ունենանք իր ժողովրդին սիրող և հոգսերով ապրող առողջ ընդդիմություն, ոչ թե ղազագրերով և միայն իրենց կուսակցության շահերը հետաքրքրող վայ պատգամավորներ։ Մենք այս ընտրություններում սխալվելու իրավունք չունենք, սա մեր վերջին շանսն է։ Ազգային ժողովում մենք պետք է ունենանք և առողջ իշխանություն և առողջ ընդդիմություն։ Արմեն Սարգսյանը մատնվել է անգործնեության։ Երևի թե նրա մեջ երկյուղ կա նախկին կլանի գալուն, և քանի որ ուզում է նրանց թուրքա, բնականաբար այսօր ոչ մի հրաման չի ստորագրում։ Բայց ուզում եմ կոչ անել ժողովրդին, որ ոչ ոք չհավատա, որ նախկին կլանը հետ է գալու։ Ժողովուրդ, կանգնիր ոտքի, պաշտպանիր հայրենիքդ, պատիվդ, պահպանիր այսօրվա ժողովրդի ձայնը, մաքարեք, չհուսահատվեք, չկա պայքար առանց արդյունքի։ Ուզում եմ այդ պայքարողներից ամենահայտնին շնորհակալություն հայտնեմ փաստաբան Սեդա Սաֆարյանին։ Վերջում հայտարարում եմ, խնդրում եմ, գնացեք ընտրության, չհիասթափվեք, չհուսահատվեք, մաքարեք, ովքեր որ կարիք կունենան գումարով որևիցե մեկին քվե տալու, խնդրում եմ դիմեք ինձ, այդ գումարը խոստանում եմ կստանաք ինձանից, բայց երկիրը մի վաճառեք, ես իմ ասածներից տերն եմ։ Սիրելի հայ ժողովուրդ, բոլորանոք, որոնք պիտի մասնակցին անդրուտյանց, իրենց ձեռքը դնեն իրենց խղճի վրա
Եվ այդպես իրենց քվեները դան։ Հայրենիքը գա, բիդի մնա եւ բիդի քոյադեվե ծեր արդար խղճամիտ անդրություններով։ Մի ծախեք ծեր խիղճը, որովհետեւ հայրենիքը պետք ունի բարգեշտ խղճամիտ քաղաքակետներու, որովհետեւ թեմ հանդիման կգտնվին թշնամին, որ ամեն օր կսպասե մեզ հոշոդելու։ Եվ հարկ չկա հուշել, որ հայրենիքը միակ երևույթն է, միակ հարստությունն է, որ կրկին ունենալ հնարավոր չի։ Կրկնում եմ, հայրենիքը ձեր բերել հնարավոր չի։ Դողացեք այսօրվա հայրենիքի վրա։ Մենք բարեական իրավունք չենք կրնար ունենալ այբանելու Ռուսաստանին, Ամերիկային, Եվրոխորհրդին, Եվրոմիության եւ այլ հարևան բարեկամ երկիներուն, Իրանին եւ բազմաթիվ այլ բարեկամ երկիներուն, որոնք Հայաստանին օգնության չեն գրծած հասնել իրենց ամբողջական, ասենք, պոտենցիալով, ներուժով։ Եվ բարեական իրավունք չենք ունենար Ռուսաստանին այբանելու, որ Հայաստանին չընդունիր որպես քերիշխան երկիր։ Հայաստանը, եթե իր քերիշխանությունը չգարենա գերդել քերիշխան քաղաքացիներ գերդելու միջոցով, այն ժամանակ Հայաստանը եւ հայ ժողովուրդը միայն ու միայն իրենք իրենց է որ պետք է պատասխանատու բռնեն։ Ես ինձի պատասխանատու կբռնեմ եւ թուգալ նույնպես թուք ցեզի պատասխանատու բռնեցեք, եթե Հայաստանի քաղաքացին եւ ընդհանրապես հայ ասկի մասնիկը գազմող մարդը քերիշխանություն չստեղծի, հայ մարդը եւ Հայաստանի մեջ եւ Սփյուռքի մեջ բարդավոր է քերիշխան դառնալ, բարդավոր է ամբողջ օրենքի ուժով, ամբողջ իր բարեականության ուժով եւ իր հոգեմտավոր ներուժով իսպաս տնե իր ծառայությունը հզոր հայրենիքի, որբեսի սոցիալապես առողջ, քաղաքականապես հզոր, ռազմականորեն ամբարդելի եւ դնդեսապես փարքավաճ Հայաստանը, վաղվան Հայաստանը գսկսի յուրաքանչյուրս, յուրաքանչյուրս բարդավորենք պետականության մասին մտածել, յուրաքանչյուրս բարդավորենք պետական մտածողությունը զարգացնել, որտեղ օրենքի քերագայությունը ամենուրեք է, որտեղ քաղաքապետականները քույտուն չունին եւ նաեւ ներգա սորոսականները, Հայաստանը, հայ ժողովուրդը եւ հայկական աբական գպատկանի քիդագից հայ ժողովրդին ասկային ուժերուն։